It's been a car. Heart of bar. Oh, masum poker. Yes, a masum. Sahalet asum. And then the Gorak makes me give a Մենք եկել ենք ըստեղ 10 օր մնացել ենք ըստեղ անտերանդուս։ Երկար անտերանդուս չէ, կես է գլխին եմ եղել։ Չեք իմանում ինչ պետք է անենք։ Ո՞նց չեք իմանում։ Չեք իմանում։ Այո, որ փախնեք ստե չեք իմանում։ Զենքը չի կրակում։ Դե իմ հետ ո՞րս դուստե զենքը չի կրակում։ Այնքան ենք մաքսի ախպեր կարող ասենք։ Զենքը պետք է ամեն կրակելուց հետո մաքսես, բռնի տենը չի կրակում։ Զենքը ստի լավերեն էլ է։ Բա ցեխի մեջ կռիվ է սանում, հիմա այ զենքը չի կրակում։ Ցեխի մեջ էլ է, պատուհանի մեջ ծրվում։ Բա ո՞նց է։ Բա եկ բռնի։ Դե քելեք առաջ իմ հետ ոտով գնում ենք կրվելու։ Ես կոնկրետ ես առաջ չեմ գալու։ Միացրա դեմքը ցույց տուր այս մարդու։ Միացրա այս մարդու դեմքը ցույց տուր։ Մի միացրա։ Ո՞նց մի միացրա։ Դե միացրա ասեմ որ անտեր անդուս սուտ ես ասում։ Մարդիկ սապոգ չունեն, հակնեն ախպեր։ Բայց ի՞նչ է հակին։ Ես ունեմ, այն մեկ ու այն մեկ։ Ո՞վ չունի։ Քեն սապոգ չես հակել։ Ոչ լավ չունի, անձրևին ցեխին տլին ախպեր։ Սուտ ես ասում։ Ես չեմ ասում փաստացիապացուց։ Ահա, ժողովուրդ ջան, նայեք մեր հայազգը ոնց է հետ փախտում։ Ախպեր, ժողովուրդ ջան, նայեք հայազգը որ չի փախտում, հայազգին անտերության են մատնել։ Սուտ են ասում, ես զորամասի հրամանատարն եմ։ Փաստացիապացուց ես քան մարդ։ Պարոն Միքայելյան, ես էս անձամբ կուղարկեմ հրազդանցի այդ խոսողին։ Պարոն Միքայելյան, կոնկրետ ձեր գյուղացի է Սերանը, Վարդգեսի տղեն, անտեր անդուս ռագատկով ասում են գնա, զենք են կուզում, ասում են զենք չունեն։ Դե հիմա դու ի՞նչ ասում ես։ Ո՞նց գնացի տանգի դեմը։ Նայ, ուսինը ռագատկա է։ Ահա։ Ես էս վիդեոն կուղարկեմ քեզ, Հայլոյանը։ Պետք է ռագատկեմ քուլ դեմը։ Նայեք, հայ ժողովուրդ, ո՞նց են ձեզ պաշտպանները փախնում, ահա։